Կենտրոնի եթերում անցուդարձն է, եկեք միասին ամփոփենք օրվա մամուլի և սոցանցի թոփ հրապարակումներն ու սկանդալները, բարի երեկո։ Ներքաղաքական քննարկումների առանցքում դեռ պաշտոնակությունների թեման է, մինչև այսօր հայտնի դարձավ ՊԵԿ նոր նախագահի անունը։ Նա ֆինանսների փոխնախարար 33-ամյա Էդուարդ Հակոբյանն է, իսկ գլխավոր ինտրիգը շարունակում է մնալ Հովիկ Աղազարյանի հարցը. Կդնի թե ոչ մանդատը կամ ինչ են խոսել Ալեն Սիմոնյանի սենյակում։ Բոլոր հարցերի պատասխանները կապված է մեկ մարդու հետ, և այդ մարդն իր մտերիմ ընկերն է, որը գալիս է Մոսկվայից։ 45 րոպե կարող եմ ցույց տալ։ Ես հեռախոսազանգ եմ ստացել Մոսկվայից իմ մանկական դպրոցական ուսանողական ընկերոջ կողմից, որ ինքը շատ կնեղանա ինձանից, եթե արձագանքի վարչապետի հրապարակավ խնդրանքին առանց իրեն տեսնելու։ Հիմա ես պատմեմ իր գալուն։ Երբ է գալու, պանը։ Այսօր երեկո են կասի։ Ալեն Սիմոնյանի հետ երեկ հանդիպել եք, ճիշտ է։ Այո։ Ինչ էր ասում։ Ինչ էր ասում ձեր աշխատ։ Ասում էր, որ մի առաջ գնաք խնդրանքին։ Չէ, չեմ կարող մանրամասնել ասել, որովհետև հարմար չեմ գտնում։ Ես իմ պարոն Ալեն Սիմոնյանի և իմ զրույցի մասին մանրամասնել ասելու ես իրավունք չունեմ։ Ես կուզեի, որ Ալեն Սիմոնյանը ինձ սպառնար, քան այն, որ արեց ինքը իմ գլխին։ Ինչ արեց, ինչ սպառնար։ Ավելովին սպառնար, քան այն, որ ինքը իմ հետ խոսած։ Ինչ ասեմ։ Վիրավորական չէ, ուրեմն թե վիրավորականները պատասխանը ստանան։ Դա ինչ ասեմ, պարոն Աղազարյան, այդքան վատ բան ասել։ Չէ, վատ բան չի ասել, ուղղակի ճշել է, ինձ ուրիշի իմաստով։ Ձեզ հնարավոր է ճշել։ Ինչ որ կոմպրոմատներ ունեն ձեր դեմ, պարոն Աղազարյան, ինչու են ճշում, ինչով են ճնշում։ Հեռախոսը պարոն արգրաված է, ինչքան կոմպրոմատ ասես ընդ եկա։ Ավելի ուշ Աղազարյանը կարծես շտկել է իր խոսքերը և ասել, որ Ալեն Սիմոնյանը դրական է ազդել իր ներաշխարի վրա։ Եվ երբ ես ասեցի, որ ավելի լավ ինձ սպառնար, որովհետև այդ դեպքում ես ավելի հեշտ կներ իմ համար պաշտպանվել, քան խոսել ինչ-որ բան ասել, բայց պարոն Սիմոնյանը հոգեբանորեն, ընկերական, ասենք իր խոսքերով ինձ ճնշեց այդ իմաստով, և ես ասում եմ ամենայն ջերմությամբ, երկրորդ դեպքն ա եղել իմ ընկերներից, որ այդ ձևով ազդել են իմ վրա, իմ ներաշխարի վրա, միանգամայն դրական իմաստով, իսկ կոնտեքստից երբ որ փոխում ենք, որ ես ասել եմ, թե ինքը ավելավել սպառնար, ինչ բերեց իմ գլխին, ասում ինքը իմ գլխին այն բերեց, որ ինքը հոգեբանորեն ինձ ընկերական այնպիսի վիճակում դրեց, որ ես շատ էի դժվարանում հակառակվել իր բերած փաստարկներին, այդքան բան։ Մանդատը վայր դնելու խնդրանք SMS-ով ստացել է նաև Նարեկ Զեյնալյանը, նա ոչ ոքի չի սպասում, ոչ էլ հրավիրվել է Ալեն Սիմոնյանի կաբինետ։ Դրա առիթը չի եղել, որովհետև որոշումը արագ է կայացրել։ Այսօր Զեյնալյանը խնդրել է լրագրողներին այլևս իր անձնական կյանքով չհետաքրքրվել։ Վարչապետը խնդրել է, ես կայացրել եմ որոշում։ Որոշումը կարող է լինել երկու տեսակի՝ դիմում գրել կամ դիմում չգրել։ Ես կայացրել եմ որոշում անձամբ և դիմում եմ գրել պատմարական գործունեությունս դադարեցնելու։ Խնդրում եմ այսքանով բավարարվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես չեմ դժգոհում։ Հա, այդ մասով ժողովրդին մեկնելու ձեր գնալու պատճառները, ու մնաց ձեր թափանցիկության մասին խոստումները, պարոն Զեյնալյան։ Ձեր թիմի սրանից ավել թափանցիկ էլ նա հավես չի։ Ես ասեցի, եղել է։ Շնորհ, վերջ։ Շնորհակալություն։ Ոչ, ոչ, խոսակցությունները, չգիտեմ, ինչ է գրել, ով է, դուք եք նաև դա տարածում, դուք, ձեր լրագրողներն են տարածում, նման բան չկա, ես կորոշեմ ինչով եմ սպառվել, շուտ չան, իմ անձնական կյանքի մեջ կլի չխառնվեք այսու հետ։ Նարեկ Զեյնալյանն այսօրի դեպ վերջին անգամ է վարել իր գլխավորած հանձնաժողովի նիստը, այն առանց միջադեպի չի անցել, բանավիճել է անդիմադիր պատգամավոր Արմենուհի Կյուրեղյանի հետ։ Սկուքային հարց է դարձել, իմ խոսափողը անջատել, ինձ զայներ տալիս են, որ երրորդ դեպքն արդեն հանձնաժողովի։ Օրակարգ գույություն ունի, օրակարգով շարժվում ենք առաջ, Տիկինգ Կյուրեղյան։ Ես իմ հարցը տալիս եմ։ Տիկինգ Կյուրեղյան։ Ես իմ հարցը կտրում, եթե կարիքը կլինի, դուք կասեք, որ օրակարգից դուրս էր։ Փաստացիորեն Տիկինգ Կյուրեղյան, ես ուզում եմ խնդրում, օրակարգով շարժվում ենք առաջ, քննարկում ենք մեր օրակարգի հաջորդ հարցը։
Ես չեմ հասկանում, հիմա հանձնաժողովը չտեսա, որ տրված հարցին տրված պատասխանը ամբողջովին ապացուցում է, որ այս հարցը ավելի շատ առողջապահական ոլորտի հիմնախնդիր է։ Փաստորեն, մենք հիմա ինչ ենք առաջարկում, առաջարկում ենք կառուցվածքային փոփոխություն անել, և հետո այդ կառուցվածքային փոփոխությունը հիմնավորել։ Սա առավել ևս ապացուցում է, որ հաստատիորեն հարցը քննարկումը ավարտվել է։ Ուրեմն դուք մնացեք քննարկումից հետո, մենք միասին կնայենք, բայց սա առողջապահության ոլորտի խնդիր է, և ձեր պատասխանը հենց դա էր ապացուցում։ Հայաստանում էլ է Հաստանի նախագահը, Հայաստանի բարձրագույն ղեկավարության հետ Անջեյ Դուդան քննարկել է հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացն ու բացել Եվրամիության իր մասնաբաժին դռները Հայաստանի համար։ Դուդային նախընտրել է Վահագն Խաչատուրյանը, հանդես են եկել համատեղ հայտարարության Պապա Նիկոլ Փաշինյանը։ Իսկ Վաղը Լեհ Պաշտոնյան կլինի Երասխում, որտեղ կմասնակցի Հայաստանի և Ադրբեջանի սահմանին առաքելություն իրականացնող ԵՄ դիտորդների սահմանային դիտարկմանը։ Թեհրանի կենտրոնում նոր ցուցանակ է հայտնվել Նեթանյահուն ճաղերի հետևում, ինչպես հայտնի է միջազգային քրեական դատարանը Նեթանյահուին և Գալանտին ձերբակալելու հրահանգ են իջեցրել։ Այաթոլլա Խամենին հայտարարել է, որ Բիբիին պետք է մահապատժի ենթարկել։ Կարմիր ծովում Եգիպտոսի ափերի մոտ 45 մարդ տեղափոխող տուրիստական նավ է խորտակվել։ Փրկվել է 28 մարդ, 17-ը անհետ կորել է։ Նավում եղել են 12 երկրի քաղաքացիներ, Հայաստանի քաղաքացիներ չկան։ Սերբիայի խորհրդարանում ծեծկրտուք է տեղի ունեցել կառավարության և ընդդիմադիր պատգամավորների միջև։ Ընդդիմադիրներն իշխանությանը մեղադրում են Նովի Սադ քաղաքի երկաթուղային կայարանում տեղի ունեցած փլուզման հետևանքով 15 մարդու մահվան համար։ Օմսկի մարզի գյուղերից մեկում անօրինական բնակվող Հայաստանի Հանրապետության քաղաքացին Բաչկոն է ձևացել, որպեսի թաքնվի դատական կատարածոներից։ Տղամարդը պետք է դատարան ներկայանար, սակայն դա չի արել, ինչից հետո դատական կատարածոները գնացել են նրա բնակության վայր։ Թուրքիայում մոտ 400 ոչխար հայտնվել է ձնաբքի մեջ, սառել և սատկել է։ Երևանից այդ երկրում առածյուն է տեղում, փոթորիկ է։ Հիմա առաջարկում եմ միասին թերթել մամուլի էջերը։ Ժողովուրդը գրում է, քնչական կոմիտեի նախկին նախագահի տեղակալ Արսեն Այվազյանը կհրավիրվի հակակոռուպցիոն կոմիտեի և կհարցաքնվի ԿՊԱ-ական պատգամավոր Հովիկ Աղազարյանի որդու ներգրավմամբ քնվող քրեական գործով։ Արգիշտի Քյարամյանը իր հարցաքննության ժամանակ նախաքննական մարմնում պատմել էր, որ ԿՊԱ-ական Հովիկ Աղազարյանի որդին օգտվելով օրենքի բացից, որը օրենսդիր հայրը չի նախաձեռնել կարգավորել, մեծականակ ավտոմեքենաներ է ներկրել Հայաստան, արտահանել ապոպետությունից ստացել է ԱՀ-ի վերադարձ, որը անօրինականություն է։ Հենց դրա համար են Աղազարյանի որդու ավտոմեքենաները գտնվում արգելանքի տակ։ Երկու անգամ Աղազարյանի որդու գործով դիմում է ուղղվել քնչական կոմիտե, և երկու անգամ էլ դիմողը եղել է հենց ինքը Հովիկ Աղազարյանը։ Պատգամավոր Աղազարյանը օգտագործելով իր պատգամավորական լծակները առաջին անգամ դիմել է գործվարող քննիչին, երկրորդ անգամ ԿԿ նախագահի տեղակալ Արսեն Այվազյանին, համոզելով նրանց, որ իր որդու արգելանքի տակ գտնվող մեքենաները հանեն կալանքից։ Գործը քննող քննիչը Աղազարյանի դիմումը փոխանցել է իր վերադասին, վերադասը հայտնել է Արգիշտի Քյարամյանին, իսկ Քյարամյանն էլ մերժել է։ Երկրորդ անգամ, երբ Աղազարյանը դիմել է ԿԿ նախագահի տեղակալ Արսեն Այվազյանին, վերջինս այդ մասին տեղյակ է պահել Արգիշտի Քյարամյանին ու կրկին ստացել է մերժում։ Այս իրավիճակում Աղազարյանը ենթադրաբար խախտել է պատգամավորական գործունեության երաշխիքի մասին օրենքը, որի 3-րդ հոդվածը 4-րդ-ը 5-րդ կետերը սահմանում են պատգամավորի լիազորություններն իրականացնելիս առաջնորդվել իր կամ իր հետ փոխկապակցված անձանց անձնական շահերով, չօգտագործել պատգամավորի պաշտոնի հեղինակությունը իշա իրեն կամ այլ անձի։ Բացի դրանից, քրեական օրենսգրքի 486-րդ հոդվածի առաջին մասի 2 դրվագով սահմանված է արդարադատության իրականացմանը կամ գործի քննությանը միջամտել և խոչընդոտելու արգելքը, իսկ Աղազարյանն իր դիմումով ենթադրաբար փորձել է խոչընդոտել և ազդեցություն ունենալ նախաքննության վրա։ Հրապարակը գրում է, զգուշացնում եմ, սրանից հետո, եթե մի հատ ժամ կետ խախտվեց, կոնկրետ գալու է անձնական պատասխանատվություն կառավարության իստում սպառնաց Նիկոլ Փաշինյանը, զայրանալով տկեն նորանշանակ նախարարի վրա, որը զեկուցում էր, որ Արմավիրի Այգևան համայնքում կառուցված մանկապարտեզը, որը պետք է շահագործման հանձնվեր դեռ հոկտեմբերին, չի գործում գազամատակարարման խնդիրների պատճառով։ Նիստից հետո մեր տեղեկություններով մարզվետներն իրար են անցել, մի քանի մարզից հստակ տեղեկություններ են ստացել, որ հավաքել են համայնքների ղեկավարներին և հորդորել ցանկացած աշխատանքների ժամկետի վերաբերյալ հաշվետվությունները
ներկայացնել։ Առավելագույնս ճշգրտված լոռու մարզպետ նախնին ոստիկանապետ Արամ Ղազարյանն էլ փորձել է համայնքապետերի վախը բռնել, ասելով. «Տեսեք, ինձ չխափեք, դա նշանակելու է, որ վարչապետին եք խափում»։ Անհետևանք չի մնա կատարվելիք աշխատանքների վերաբերյալ հաշվետվությունները կներկայացնեք Վարկյանի ճշգրտությամբ։ Փաստը գրում է, ժամանակին պադավատապետությունից անդադար դժգոհող, իսկ 2018 թվականից հետո պադավատապետությունը սուպեր պադավատապետության վերածած Նիկոլ Փաշինյանը նախընտրական տրամաբանության մեջ տեղավորվող քայլերի շրջանակներում հանկարծ որոշել է պետական ծառայողական մեքենաների հարցը կացնային ձևով լուծել։ Փաշինյանը ծայրից ծայր խազեր է քաշել ԱԳՆ-ի գրեթե բոլոր մեքենաների վրա, ընդամենը մի քանի բացառությամբ Արարատ Միրզյանը փորձել է փրկել իրավիճակը, պատճառաբանելով, որ արտաքին գերատեսչությունը արտերկրյա հյուրեր է ընդունում, որոնց անհրաժեշտ է դիմավորել, ուղեկցել, ճանապարհել ստայդամ ներկայացուցչական մեքենաները անհրաժեշտություն են։ Նիկոլ Փաշինյանը սակայն հասկացրել է, որ պետք է գտնեն այլ ընտրանքային տարբերակներ, օրինակ անհրաժեշտության դեպքում մեքենան վարձակալեն։ Դեռևս պարզ չէ ԱԳՆ նախարարին կհաջողվի ի վերջո համոզել, թե ոչ, բայց մեր աղբյուրը փոխանցում է, որ այս հողի վրա Նիկոլ Փաշինյանի ու Արարատ Միրզյանի միջև սև կատու է անցել։ Սանկտպետերբուրգում կինը ծննդաբերել է մետրոյում, ցավերը սկսվել են վագոնում, կայարաններից մեկում էլ մինչև շտապօգնության ժամանելը մետրոյի աշխատակիցներն են ընդունել ծնունդը։ Նորածինը դարձել է քաղաքի պատմության մեջ երկրորդ երեխան, որը ծնվել է մետրոյում։ Ես Ջո Բայդենի ամուսինն եմ, այս տիտղոսով եմ ես ամենից շատ հպարտանում, ԱՄՆ գործող նախագահն իրեն ամուսին է անվանել, նա այսպիսի հայտարարություն է արել հանդիսավոր ընտրիքի ժամանակ։ That's the title I'm most proud of. Դոնալդ Թրամփը հայտարարել է իր նոր փրկել գրքի վաճառքի մեկնարկի մասին, դրանում նկարագրվում են նրա ղեկավարման 4 տարիներն ու տեսլականը։ Գիրքն արժե $99, իսկ իր ստորագրությամբ $499. Իսկ ահա նախագահի պաշտոնը ստանձնելուց անմիջապես հետո Թրամփը ծրագրում է բանակից հեռացնել բոլոր տրանսգենդերներին։ Ճապոնիայում մի սարք են ստեղծել, որն անվանել են մարդու լվացքի մեքենա։ Մասնագետները խոստանում են դրա միջոցով 15 րոպեում հանել սթրեսն ու գրեթե բոլոր ցավերը։ Սարքը ներկայացվելու է 2025 թվականի ցուցահանդեսում։ Այցելուները տեղում կարող են փորձարկել նորարարությունը։ Մոսկվայի կենդանաբանական այգին համալրվել է նոր բնակչով, սա 8 ոտնուկի ամենամեծ տեսակն է, նա 8 հատ ուղեղ ունի, որոնք տեղակայված են գլխում և շոշափուկներում, նաև 3 սիրտ ունի ու կապույտ արյուն, այս տեսակը վայրի բնության մեջ երկար չի ապրում։ Գերմանիայում կովը քարյակ է ունեցել, սա եզակի դեպք է համարվում, սովորաբար կովերը 1 կամ 2 հորթ են ունենում։ Եվ եղանակ հյուսիսարևմուտքից հզոր ցիկլոնի ներթափանցման պատճառով այսօր գիշերվանից հանրապետության տարբեր շրջաններում սկսված տեղումները կշարունակվեն նաև Երևանում։ Օդի ջերմաստիճանը վաղվանից կնվազի եւս 6-ից 8 նիշ։ Ճանապարհաշինարարները իրականացնում են մաքրման եւ աղավազով մշակման աշխատանքներ։ Լարսը փակ է բեռնատարների համար։ Նոյեմբերի 26-ի համար այսքանն էինք առանձնացրել։ Հաճելի երեկոյի մաղթում։